Բարև ձեզ բարեկամներ, Բաց TV-ն է կրկին եթերում և իհարկե հաճույքով նախ ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր սպասում են մեր ամենօրյա եթերին. Կան հյուրեր, որոնք եթե որոշ ժամանակ բացակայում են, մեր ունկնդիրները անմիջապես անհանգստանում են. Նման հյուրերից մեկն էլ այսօրվա մեր շատ ցանկալի ընկերն է, հասարակական քաղաքական գործիչ Հայաստանի Գերագույն խորհրդի պատգամավոր Ազատ Արշակյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Արշակյան, մի բացակայեք երկար ժամանակ, թե չէ մարդիկ սկսում են անհանգստանալ։ Քաղցրացնում եմ ինձ։ Պիտի ասեմ, որ իսկապես ձեզ հետ ինձ համար ամենայն դեպքում շատ հետաքրքիր է զրուցելը, որտեղ դուք շատ անմիջական մարդ եք, ամեն ինչ իրերը կոչում եք իրենց անունով և ամենակարևորը երբեք չեք դավաճանում ձեր սկզբունքներին, շատ կարևոր է, թե չէ մենք ունենք հյուրեր, որոնք կարող են գալ մի անգամ մի բան ասել, մյուս անգամ մեկ այլ բան, մի օր այս առաջնորդին գովաբանել, մյուս օր այն, չեմ հասկանում, բայց այլ մարդու տեսակ է էլի։ Շնորհակալ եմ հաջողության համար, ես ճիշտ ասած, այստեղ մի նրբություն կա, ասում են, ինչ որ մտածում նայել ասում է, դրանց ասում են ոչ թե հաճելի, ասում են վտանգավոր մարդ, սա ինչ որ մտածում է, դա էլ ասում է, Բիսմարկի բանաձևերից է, ասում է, վտանգավոր է Բիսմարկը, ինչ որ ասում է, հենց այդպես էլ մտածում է։ Այո, այո, դե տեսեք, սահմաններին կրակոցները շարունակվում են, ադրբեջանցիները անդադ կրակում են, ասում են, որ հայերը նորից գնդակակոծել են մեր դիրքերը, և արդեն մենք կարծես սովորական բան է դարձել, լավ, այս ծաղրուցանակին երբ է վերջտրվելու, երբ ենք մենք վերջապես տեսնելու այդ տականքներին մեր տարածքից դուրս, մեր պետության տարածքից։ Մեր տարածքից դուրս պետք է մենք անենք, ես կարծում եմ, որ դա առաջիկայում չի լինի, պետք չի շտապել։ Մենք հիմա պատրաստ չենք նույնիսկ փոքր մասշտաբի պատերազմ մղելու։ Պետք է վերականգնենք, պետք է վերքերը պետք է բուժենք, իսկ ընդհանրապես կրակոցները չեն դադարելու։ Մենք պետք է այդպիսի մի իմունիտետ ձեռք բերենք, պետք է իմանանք, որ մեր պետությունը միշտ ինքնապաշտպանության խնդիր ունի։ Մենք բոլորս, նույնիսկ երբ որ անհատապես դուրս են գալիս փողոց, պետք է այնպես ինքնավստահ չլինենք, որովհետև կարող է ամեն ինչ պատահել, սկսենք որևէ վարակից սկսած, այսինքն պետք է իմանանք, որ մեր պետության վրա միշտ կրակելու են, հարկավոր է զրահաբաճկոն ունենալ, այն մենք դրա մասին պետք է խոսենք, կրակոցներ լինելու են, պետք է մենք խոցելի չլինենք, չպետք է խոցվենք, այդ դա ես կարծում եմ այսօր մեր համար առաջի խնդիրն է, անխոցելիություն ձեռք բերել, իմանալով, որ իդեալական վիճակ, ստերիլ վիճակ մեր սահմանների վրա և սահմաններից ներս չի լինելու, պետք է զգոն լինենք, իսկ սահմանները մաքրելը, Հայաստանի սահմանները գծելը, ես մի առիթով նախկինում ասել եմ, որ Ղարաբաղի հարցը լուծված է, ասենք մի 20 տարի առաջ կամ 10 տարի առաջ, երբ որ ինձ հարցրել են, ես ասել եմ, որ Ղարաբաղի հարցը լուծված է, քանի դեռ մեր զինվորը կանգնած է սահմանին, մեր դրամը, մեր անձնագիրը, մեր հարկահավաքն է այնտեղ, ուրեմն լուծված է մեր օգտին, ուրեմն ես հիմա էլ եմ պնդում, ասում եմ, որ այն ժամանակ Ղարաբաղի հարցը լուծված էր մեր օգտին, այսօր կասկածելի է, ես կարծում եմ, որ անընդհատ դինամիկ վիճակ է լինելու, անընդհատ փոփոխվելու են սահմանները, փոփոխվելու են, ու մենք պետք է ամեն անգամ փոփոխության ժամանակ ասենք, որ մեր օգտին փոխվեց, սահմանը փոխվեց մեր օգտին, կամ անվտանգության ռեժիմը փոխվեց մեր օգտին, մենք ավելի անվտանգ ենք, ավելի ապահով ենք, այդպիսի խնդիրներ կան, ես հիմա ուզեցի, քանի որ ձեր մոտ դուք ինձ հատուկ ձեզ եք ներկայացնում և հրավիրում, ուզեցի նաև մեր ունկնդիրներին արդարանալ մեր ունկնդիրների մոտ Ղարաբաղի հարցը լուծված է, թե չէ, այո լուծված է, եթե մեր օգտին է, եթե մեր օգտին չի լուծված, ուրեմն լուծված չի, մենք պետք է լուծենք Ղարաբաղի հարցը։ Այո,
Տեսեք, հիմա էլ գիտեք, չէ, Եվրոպայից պատվիրակություն է գալու, հատուկ սահմանների հետ կապված, հայ-ադրբեջանական սահմանների հետ կապված այդ բոլոր խնդիրները պիտի փորձեն նրանք խաղաղ ճանապարհով լուծելու. Դուք հավատո՞ւմ եք այդ պատվիրակությունների գալուն, շուտով նաև մեզ պատվիրակություն է գալու նաև Միացյալ Նահանգներից. Սա ինչ է մեզ տալու? Մենք նորից մի կարևոր բանի վրա պետք է ուշադրություն դարձնենք. Դա պետք է մեզ համար լինի կանոն, կյանքի կանոն. Մենք ենք մեր անվտանգության պատասխանատուն, առաջինը մենք ենք. Աշխարհը բազմիցս, բոլոր հարմար առիթներով աշխարհի ուժեղները հայտարարել են, որ մենք կօգնենք նրանց, ովքեր որ իրենք իրենց համար պայքարում են. Օրինակ, Աղվանստանի դեպքերը բոլորովին վերջերս։ Բոլորովին վերջերս Աղվանստանից ամերիկացիներ իրեն զորքերը հանեցին, տրիլիոն դոլար ծախսեցին ու հանեցին, հեռացան, պատճառը մեկն էր, ասացին, որ մենք ձեր համար չենք կռվելու, մենք ձեզ կօգնենք, եթե դուք ձեր համար պայքարում եք, ձեր ազատությունների համար, ձեր անվտանգության համար, Աղվանստանի ժողովրդին, ամերիկացիները այս նախագահի օրոք, Բայդենի օրոք, ինչպես ասում են, հակա ալկահոլային բանով ոգևորված իռլանդացի, դա այդ արքիրը չէ, իռլանդացին չխմող, ուրեմն հայտարարեց, որ ասեց, մենք կկռվենք, եթե դուք կռվում եք, եթե դուք ձեզ պաշտպանում եք, մենք ձեզ կօգնենք. Այդ բանաձևն է աշխատում հիմա. Մենք ցույց տվեցինք մեր հասարակությունը, հայ ժողովուրդը համայն աշխարհի, այդպես ասեմ, և Հայաստանի Հանրապետության քաղաքացիները իրենց բանակով ցույց տվեցին, որ մենք, իրենք, հայ ժողովուրդը պատրաստ է ինքնապաշտպանության, կարող է կռվել իր արժանապատվության, իր ազատության, իր կյանքի, իր ունեցվածքի համար. Մենք ապացուցեցինք 20 թվականի, 2020 թվականի պատերազմը, այս երրորդ պատերազմը, այսինքն ամեն անգամ մենք ապացուցում ենք, որ մենք կռվող ժողովուրդ ենք, մենք մեր գինը գիտենք, մենք գնահատում ենք մեր կյանքը, մեր ունեցվածքը եւ այլն, դրանով մենք պարտադրում ենք մեր դաշնակիցներին լինել մեր կողքին, այսինքն սա մի ակցիա է իրենց արժեքային համակարգից բխող։ Այդ տեսեք այդ այցելությունները, միջազգային դիտորդների այցելությունները, հիմա որ 40 կամ 50 կամ 400 հոգի գալիս են, մենք 40 կամ 50 հազարանոց բանակ ունենք, այդ 40 հոգին ինչ են անում, 40 հոգին ասում են, որ մեր պայքարը արդարացի է, մոտիվացիա է, նրանք ասում են, որ դուք լավ բան եք անում, ճիշտ բան եք անում, մենք ձեր կողքին ենք, իսկ այդ փոքրիկ ցուցանակը, որ մենք ձեր կողքին ենք, դա նաև նշանակում է միջուկային այդ Նագասակի եւ Հիրոսիմա, դրանք փափուկ, սպիտակ եւ փափլիկ, այդպես են, չէ՞, ոմանք ներկայացնում արևմուտքին, այո, ասում են, որ դրանք գիտեք ինչ ջեր գիրացած կատուներ են Բուխարիկի կողքին նիր հող, չէ՞, նրանք Նագասակի ու Հիրոսիմա են անում, նրանք Վաթերլո են անում, նրանք գիտեն ինչ է, նրանք Դրեզդենն են ռմբակոծում, նրանք խիստ են, փշոտ են, նրանք երբ ասում են մեր դաշնակիցն է Հայաստանը, դա նշանակում է, որ Նագասակի կանենք ձեզ, Նագասակի կանենք կամ Հիրոսիմա, այ հիմա դա է նշանակում, մեր հակառակորդը հետևություններ պետք է անի, կամ Նագասակի լինի, կամ ուրեմ իրան հավաքի։ Դե օրինակների համար հեռու չգնանք, ռուս-ուկրաինական հակամարտությունում ուկրաինացիները ցույց տվեցին, որ իրենք կռվելու են, եւ Միացյալ Նահանգները դրա փաստը աշխարհը, աշխարհը, Ավստրալիան, այո, անգամ Կանադան, այո, ես ձեզ ասեմ, Հարավային Կորեան զենք զինամթերք է ուղարկում, նվեր, այ հիմա մենք սպասում ենք նվերների, ընդհանրապես բոլոր, այ որպես նախկին չի լինում, չէ՞, մարզական
լրագրողը։ Չէ, չէ, նախքին չկա, մենք նախքին չենք։ Նախքին երիտասարդել չենք նույնիսկ, մենք դեռ երիտասարդ ենք։ Ուրեմն պրիզ կա, մրցանակ, այ մենք մրցանակ պետք է ստանանք։ Ես պարբերաբար ասում եմ, երբ ձեր մոտ եմ ասել, որ մենք պետք է հույս ունենանք, որ մեր հերոսական վարքագծի համար անձնազոհ այս կղզի վիճակում դուք պատկերացնում եք, մենք որտեղ ենք գտնվում։ Մենք Շվեյցարիայում չենք, ես կասեմ ուրիշ Շվեդիայում չենք։ Այստեղ լինել ժողովրդավար, լինել ազատասեր, դավանանք ունենալ հատուկ տեսակի, մարդու իրավունքները հարգել, Գրիգոր Նարեկացի ունենալ, Արամ Խաչատրյան ունենալ, Վահան Տերյան, Չարենց, այդ ժողովուրդը մրցանակ ստանալու ակնկալիք պետք է ունենա, մենք սպասում ենք պրիզ մրցանակ թող տան։ Դե, ասեմ, որ վերջապես մեր բանակում էլ ոնց որ թե լուրջ այսպես ծրագրեր են մշակվել, պաշտպանության նախարարը մեկնեց Հնդկաստան, իսկ դա նշանակում է, որ մենք այնտեղից կարող ենք ակնկալել ինչ-որ օգնություն և ոչ այդպես թեթև տարբերակով, այլ բավականին լուրջ օգնություն, ինչը կարող է ավելի ամրապնդել մեր բանակը, ուժեղացնել, որի կարիքը մենք այսօր շատ ունենք։ Այո, մեր տնտեսությունը, ընդհանրապես ես ձեզ ասեմ, Ֆրանսիայի կամ Բրիտանիայի տնտեսությունը, Գերմանիայի մասին չեմ էլ ուզում ասել, ի վիճակի չի ինքը միայնակ իր ռազմամարտնաբերական համալիրով համալրել իր բանակը արդիական տեխնիկայով։ Պատկերացնու՞մ եք, ուրեմն, այսինքն Հայաստանի նման երկիրը անպայման պետք է հայթայթի, ձեռք բերի ժամանակակից, ժամանակին հարմար կամ համարժեք իմաստով, զենք զինամթերք մեր անվտանգությունը ապահովելու համար։ Իսկ Հնդկաստանը օբյեկտիվորեն, անկախտանից ինչ գույնի աչքեր ունենք մենք, ինչ ենք հագնում, ինչ ենք դավանում, ինչ խոհանոց ունենք և ինչ տարազ ունենք, Հնդկաստանը օբյեկտիվորեն մեր դաշնակիցն է։ Այսինքն մեզ օգնելով Հնդկաստանը, մեր այս ձեր այդ ակնարկը, պոլիտկորեկտ ակնարկը, որ գնաց եկավ բան, այսինքն մենք ստանում ենք մեզ համար շահավետ ձևով, պայմաններով սպառազինություն, ինքնապաշտպանության համար։ Ես կասեի դրա անունը Վահան դնենք, հա, հիմա մենք խոսակցությունը սկսեցինք, որ սահմանները խոցելի են մեր սահմանները, ես մեր ծրագրին պաշտպանության նախարարության անունը կդնեի Վահան։ Վահան ծրագիրը մենք ունենք, օդում Վահան ունենանք, ցամաքում Վահան ունենանք, այսինքն Վահան ծրագիրը սպասարկելու համար մեզ համար շատ կարևոր է Հնդկաստանի նման երկրի աջակցությունը։ Մենք հնդկական կինոների ազդեցության տակ ենք, Հնդկաստանը միայն հնդկական կինո, Բոլիվուդը չի, այնտեղ կա նաև շատ զարգացած ռազմատեխնիկական արտադրություն և արտնաբերություն, որից կարելի է օգտվել, ոչ միայն դրանից։ Մենք եթե կարողանանք, այս շարունակ եմ միտքս, կամ ձեր միտքը, ձեր հարցին պատասխանելով, ասեմ, որ եթե մենք կարողանանք ազատություն ձեռք բերել, այնչափ ազատություն, որ մենք կարողանանք ապահովել մեր անվտանգության համակարգը բավարար չափով, այ վերջի երկու կարևոր իրադարձությունները քաղաքական, դրանք իրադարձություն էին, ես կասեի, որ ճեղքում տեղ ունեցավ և Պրագայում, և Աստանայում, այսինքն վասալ, խեղճ, կամազուրկ Հայաստանը հայտ ներկայացրեց, ասեց, որ մենք կամք ունենք, մենք մեր շահերը գիտակցում ենք և Պրահայում, և Աստանայում, մենք մեր շահերը հասկանում ենք, մեր թշնամիներին ճանաչում ենք, մենք կույր չենք, ճանաչում ենք մեր թշնամիներին և բարեկամներին։ Ես ամեն անգամ նաև ձեզ հետ պարոն Ղուշյան մեր հանդիպումների ժամանակ ասում էի, նեղվում էի, ասում էի, որ հարկավոր է ասել, հարկավոր է մի քիչ փշոտ լինել, հարկավոր է սկզբունք պահանջել, այո, մենք մեր գինը, մենք թերագնահատում ենք մեզ, հակառակորդին գերագնահատում ենք, մեզ թերագնահատում ենք, ես ասում եմ, մենք կարևոր ենք աշխարհի համար, ձայն բարձրացրեք, ձեզ լսող կա, մի խեղճացեք, ես այդ թավիշից նեղվում էի,
Ասում է, թավիշ պետք չի, պողպատ է պետք, մի քիչ պետք է կոշտ լինենք, մեզ պետք է, մեզ նայողները պետք է իմանան, որ մենք փշոտ ենք, մենք վտանգավոր ենք նաև, բարի ենք, շինարար ենք, երկիչ ենք, չգիտեմ ինչ ենք, հա, պոլիտկորեկտ ենք, բայց վտանգավոր ենք, եթե մեզ վտանգ սպառնած. Այ հիմա այս երկու միջազգային հանդիպումներում ես համարում եմ, որ մեղմ, մեղմորեն, բայց Հայաստանը ձեռքը խփեց սեղանին, Հայաստանը գլուխը բարձրացրեց, վերկացավ տեղից կանգնեց, ասեց, որ մենք հարգարժան ժողովուրդ ենք, մենք մեր գինը գիտենք. Ես կարծում եմ, որ եթե այսպես շարունակվի և ավելի թափով, ավելի համարձակ քայլեր անի Հայաստանը, մի քանի օր առաջ, կամ այս երկու օրը գազամուղը վերանորոգում են, փակեցին գազամուղը, այդ զենքն է, իրենց նիզակն է, էլի մեր վրա շպրտեցին, պետք չի վախնալ, Իրանից ձեռք կբերենք, հեղուկ գազ կբերենք, երկու աստիճանով ջերմությունը կիչացնենք, ամեն ինչ կանենք, մենք խավարում 8 տարիներ անցել ենք, մենք էներգետիկ ճգնաժամից չենք վախենում, մենք ընդհանրապես ոչ մի բանից չենք վախենում, մենք երևի մենակ մեզանից ենք վախենում, հայելու մեջ նայում վախենում ենք, պետք չի վախենալ, կանջատեն, կանջատեն, թող անջատեն, ինչ են անելու այդ գազը, պետք է վաճառեն, մենք լավ էլ գին ենք տալիս, մենք ամենաբարձր գինն ենք տալիս իր հարևանների մեջ, գազի համար չեն ուզում, մենք Իրանից կբերենք, ես ձեզ ասեմ, նախորդ ճգնաժամի ժամանակ, երբ որ Ադրբեջանից էր գալիս մեր գազամուղը, հիշում եք, Ադրբեջանով էր գազամուղը գալիս, քանի ամիս տևեց Վրաստանով գցված նոր գազամուղը, մի քանի ամսում, այն ժամանակ ասում էին Սենիկ Գևորքյանը, Թաթարյանը չէր, Թաթարյանը Ադրբեջանի գծի վրա էր, Սենիկ Գևորքյանը, Զակ Նեֆցե Գազստրոյը, քանի ամսում նոր գազամուղ անցկացրեց, այն նոր գազամուղ, եթե շարունակեն գազը վերանորոգման պատճառով անջատել, նոր գազամուղ մի քանի ամսում կգցենք Իրանից կստանանք, հենց որ թող իմանան, մենք կդիմանանք և տեղ ունենք կուդա ձենուցը, ատկուդը դաստանուտ, մենք կճարենք գազ, մենք նախ իրենց էլեկտրական էներգիան, այդ գրեսիվ թանգարժեք էներգիան էլ չենք առնի, եվ այլ են, խոսքով լուծումներ կան, հարկավոր է համարձակ լինել, ես վերադառնամ են հին բանաձևին, հիմա ընտրում ենք նվաստացումը և պարտությունը, պատերազմը, թե ընտրում ենք համարձակությունը և հաղթանակը, պետք է ընտրենք, ես առաջարկում եմ ընտրել համարձակություն, կստանանք հաղթանակ. Այո, առանց դրան հնարավոր չի, չնայած գիտեք վիճակը, որքան ծանր է ամանամերս վտում, մասնավորապես մեր զոհված մարդիկների մարմինները մեկ ամսից ավելի է, մենք չեն կարողանում այդ մաղման ձորակից բերել Հայաստան, որտև թշնամին կրակում է, չի թողնում, դե ագրեսորը մի այնպիսի երևույթ է, որից ոչ մի անգամ մարդասիրական ոչ մի բան չես կարող սպասել, և այդ տղաների մարմինները, ես պատկերացնում եմ նրանց ծնողների վիճակը, դեռ այստեղ է, որ մեզ պետք է օգնեն և արևմուտքը, և բոլոր առաջադեմ ուժերը, որպես խաղաղության պայմանագիր ենք ուզում կնքել, ինչի հիման վրա, այսպիսի հարևանի հետ հնարավոր է կնքել այդ պայմանագիրը։ Այսպիսի հարևանը հատուկ է դա անում, մեզ նվաստացնելու համար, ընկճելու համար է անում, մարդասիրական առումով նրանց վրա ճնշում կա, կար մի ինչ-որ մարդասիրական կազմակերպությունը նրանց ճնշում են, ասում են հանձնեք, հանձնեք, դա տգեղ է, նրանք չեն անում, որպիսի մեզ ընկճեն, այստեղ քաղաքական կյանքը ապակայունացնեն, այն նրանք այստեղ գործընկերներ ունեն, պարադոքսը դա է, որ նրանք գիտեն, որ այդ փոխանցումը, որ կատարում են ֆուտբոլային գնդակը, որ փոխանցումը կատարում են, գիտեն, որ այստեղ խոցող կա և խոցվող կա, այ մեր խոսակցությունը դրա մասին է, համարձակության, ստացեք, պետությունը նույնպես պետք է սիրի իր զինվորներին, զինվորը սիրում է հայրենիքը, հայրենիքն էլ պետք է զինվորին սիրի, բերեք,
Ai menk hima ansum enk, dzeve gtek. Dzeve gtek. Da dzer gortne. Che, hrajarvek herratsek. Yete duk chek karogan ma pahobel. Mes bavarar khanakov sprazinutyunov, zenkov, anvtangutyunov, martasirakan tsragrerov, urem duk chek. Arestavarsh chek. Chek hamapadastkhanum dzer pashtonin, herratsek. Pashpanutyan nakhararin, herratsi. Եթե դու չես կարողանում դա կազմակերպել, ուրեմն դու չես համապատասխանում քո պաշտոնին, գնա, քո տեղը կգա։ Արհեստավարժ մեկը այդ հարցը կլուծի։ Այն դեմոկրատիա, հայկական պետություն, դա է, ով իր աշխատանքը լավ չի անում, նա պետք է հեռանա, պետք է հեռացնենք մենք նրան։ Այ հիմա նորից տեսեք փոխանցում եղավ սահմանադրությանը։ Երեկ էր, երեկ չէ առաջորդ, այդ բանը ուզում էի սահմանադրի ժողով ասեի։ Այդ ծույլիկները, ծույլիկներ են դրանք, փոխել է պետք բոլորին, հավաքվել էին, սահմանադրության մեջ հետ կանչի ինստիտուտը, այսօր անցկացրեք, հետ կանչի, հետ կանչենք բոլոր են պատգամավորներին, մեր երկիրը, գիտեք, խորհրդարանական երկիր է, խորհրդարանն է գլխավոր ինստիտուտը պետական, այնտեղից հետ կանչի, հասանելի ձև չունենք, որևէ մեկը, որ մեզ դուր չի գալիս ազգային ժողովում, օրինակ չի աշխատում, աշխատանքի չի գնում, մենք գիտենք խմբեր կան, ազգային ժողովով խմբակցություն կա, որ աշխատանքի չի գնում, դուք պատկերացրեք, որ ձեր նկարահանողը, օպերատորը աշխատանքի չգա, կամ դուք չգաք աշխատանքի, ես գամ, ում հետ եմ խոսելու, իհարկե մեզ կպատժեն, չէ, կամ ես չգամ, երբ որ դուք ինձ հրավիրում եք. Հիմա նրանք աշխատանքի չեն գալիս, հետ կանչի ինստիտուտ մեր ընտրողի կողմից, ընտրողի քաղաքացիների կողմից ձևավորված հետ կանչի ինստիտուտ չկա։ Մենք չենք կարող պատժել ծույլ պատգամավորին կամ ծույլ նախարարին, չենք կարողանում պատժել գլխավոր թերությունը մեր երկրի սահմանադրության, սահմանադրությունը արդեն պետք է մաշված լիներ նոր սահմանադրությունը, չեն անում, մենք խոսում ենք սահմանում մեր գերի զինվորականների մասին, բայց ներսում, այդքան իրավաբան ունենք, փակեք իրավաբանական ֆակուլտետը, փակեք դատախազությունը, դատարանները փակեք, բայց եթե դուք չեք կարողանում սահմանադրություն գրել, փոխել, բարեփոխումներ անել, փակեք բոլորին, վրընդեք, մենք պետք է վրընդենք, մենք քաղաքացիներս այդպիսի հնարավորություն պետք է ունենանք, վրընդենք չաշխատող ծույլ, ոչ կոմպիտենտ իրավաբանին, փաստաբանին, բոլորին, բժշկին, ով ուզում է լինի, որ լավ չի աշխատում, պետք է հեռացնենք։ Այո, այո, համամիտ եմ, պարոն Արշակյան, տեսեք, մի քանի օր շարունակ Երևանում էր գտնվում Արցախից եկած պատվիրակությունը նախագահ Արա Հարությունյանի գլխավորությամբ։ Եվ տեսել ոչ մի լուրջ վերլուծություն չարվեց, թե ի վերջո ինչ պայմանավորվեցին, ինչ խոսեցին, տեղյակ եք։ Այնինչ որ հրապարակվում է, այնինչ որ մամուլով ասվել է, դրան եմ տեղյակ, բայց ես հարմար առիթով ասում եմ, որ Արցախից եկած պատվիրակությունը մի հարց էլ ունի, զրոյական հարցն է, պետք է ասի, որ հետ տվեք իմ լեգիոներներին, նախագահներին արցախյան ծագումով, որոնք որ այստեղ քրեական պատասխանատվության են ենթարկվում, քրեական, որոնք եկել են Արցախից, Ղարաբաղից, պետք է ասեմ, որ տվեք մենք դրանց դատենք, դրանք Արցախը վարկաբեկող, որպես Արցախը վարկաբեկող անձնավորություններ, տվեք տանենք մենք դատենք դրանց, Երևանում մի դատեք դրանց։ Այ Արցախի նախագահը եւ պատվիրակություն ազգային ժողովի, որ գալիս է, ասում է, որ տվեք դրանց, մի դատեք դուք, մենք դատենք, մենք խստասիրտ ենք, մենք ավելի խիստ կդատենք, տվեք մենք դան։ Բայց չեն ասում։ Չեն ասում, որտեղ հայրենակցական համերաշխություն կա, պարակտում են մցնում, այսինքն դառնում է, որ արցախցի շիրակցի, հա, ոտենց ասենք, լորեցի, սյունեցի, ոնց կարելի է,
Արցախի իշխանությունների թիվ առաջին խնդիրն է այսօր Արցախին դավաճանած, այ ես այդպես կձևակերպեի, Արցախին վարկաբեկողը, Արցախը թիրախ դարձնող նախագահների մակարդակում, ուրիշ մակարդակներ էլ կան, որոնք որ Արցախից հրավիրվել են Հայաստան, ու նրանք շատ վատ են պահել իրենց, առնվազն քրեական մեղադրանքներ կա նրանց վրա, պետք է ասեմ, որ դատավարությունը պետք է լինի Ստեփանակերտում, այ եթե նրանք դա ասեն, մենք էլ ասելիք կունենանք, մենք էլ շատ, մենք ասում ենք, չէ, մենք արցախցի ենք, Արցախը մենք ենք, մեր երեխաները քանի հազար զոհ տվեցինք, մենք ում ենք ուղարկում ձեզ մոտ, մենք ձեր մոտ ում ենք ուղարկում, դուք ում եք ուղարկում, այս դա ուզում եմ, որ մենք ասենք, մեր հասարակությունը պետք է ասի Արցախի իշխանություններին, ազգային ժողովին, նախագահին, վարչապետին, այնտեղ պետնախարարին, ների գեներալիսի մուսներին պետք է ասենք, տղերք, մենք ձեզ ում ենք ուղարկում, դուք նայեք ձեր շրջապատի Հայաստանի Հանրապետությունից եկած քաղաքացիներին և ձերոնց, որ դուք ուղարկել եք մեր մոտ, այդ պարտկոմներին Ալիևի, Ալիևի պարտկոմներին հետ տարեք, կանչեք դուք դատեք, ինչ եք մեզ ստիպում, որ մենք դատենք դրանց, մենք չենք ուզում դրանց դատել, ուղարկենք ընդեղ, որտեղից որ եկել են, թող ընդեղ էլ դատվեն, այ Արցախի պատվիրակությունը պետք է այդ հարցը բարձրացնի, մենք պետք է ասենք, որ մենք մի քիչ ավելի մեղմ կդատենք, միայն պետք է ասեն, չէ, արժանի պատասխան պետք է տան, արժանի պատիժ պետք է ստանան Արցախը դավաճանած, ես գիտեք հազար օրինակ գիտեմ, երբ որ իշխանության բարձրագույն պաշտոնները, զբաղությունների հարազատները զոհվում են ռազմաճակատում, գիտեք Բրիտանիայի արքայազները, վարչապետների որդիները, եղբայրները պատերազմների ժամանակ զոհվել են առաջնագծում լինելու պատճառով, վերջինաշով Կիպլինգի տղան զոհվել է, բա ձերոնցից քանի հոգի են արցախցիների նախագահների որդիները այստեղ գտնվող կամ այնտեղ գտնվող, քանիսն են զոհվել, քանիսն են զոհվել, բա մենք ո՞նց են գնում զոհվում, մերոնք ո՞նց են զոհվում, այ հիմա այդ ցանկը պետք է կազմենք, քանիսն են այնտեղ ապրում, ինչ բիզնես ունեն, ինչ գործ ունեն, միլիարդների ունեցվածք ունեն, չէ, դրանում են մեղադրում, քանի դրամ են դրել Արցախի տնտեսության մեջ, երկրորդը այս ծրագրում, ես կարծում եմ, ես դրա համար մեղադրում եմ Հայաստանի իշխանություններին, բոլոր արգրավված ունեցվածքները ծագումով արցախցի կեղեքողների ունեցվածքը ոչ մի դրամ, ոչ մի լումա, ոչ մի ցենտ չպետք է մնա Հայաստանում, պետք է բոլորը տեղափոխվի Արցախ, այսինքն կա ունեցվածք, այդ բոլորը պետք է արգրավվի կամ վաճառվի, փողը փոխանցվի Արցախին, Արցախից եկած մարդկանց մասին է խոսքը, չարագործների, չարաշահողների ունեցվածքը պետք է տեղափոխվի Արցախի վերականգնման ֆոնդին, ու իրենք էլ գնան ընդեղ դատվեն, հիմա շարունակենք, հա, Արցախի պատվիրակությունը ինչ էր ուզում, ինչ էր ուզում մեզանից, դե ամենակարևորը անվտանգության, ումից էր ուզում, Հայաստանի Հանրապետությունից, բայց ինքը Հայաստանի Հանրապետություն չի, Արցախը որպես ով է ներկայանում, Հայաստան է Արցախը թե չէ, ինչ տարբերություն Սյունիքը կամ Արցախը, ինչ տարբերություն Գորիսը թե Ստեփանակերտը, կա մեր համար տարբերություն, մեր զավակները ընդեղ չեն կռվում, չեն պաշտպանում, պաշտպանում են, պաշտպանում են, երաշխիքներ են իրենք պահանջում մեզանից, ապահովության, անվտանգության, դե իրենք իրենցից ու, մենք այսինքն մենք հիմա ումից ենք պահանջում երաշխիքներ Գորիսի անվտանգության համար, մենք մեզանից ենք պահանջում, բա որ իրենք գնում են չարագործին գովում են, Պուտինի նկարն են բազմացնում, բան, բա ումից են օգնություն ուզում, Պուտինը իրենց հանձնել է,
1921 թվականի մարտի 16-ին Պուտինը, այն ժամանակ Վլադիմիր Լենինը, Վլադիմիր Ուլյանովը իրենց հանձնել է թուրքերին։ Հիմա գնում են ով որ հանձնել է, նրա նկարը դնում բազմացնում են։ Դուք հիմա ո՞ւմ դեմ եք։ Եթե Պուտինը ձեզ հանձնել է, հերոստատեսությամբ հատուկ ռուսերեն ասեց, որ ռուսախոս արցախցիները դա հասկանան։ Ասեց, որ ես եմ գրել Շուշի հանձնման ակտը, ես իմ ձեռքով եմ գրել։ Դա էլ ինչ ասի այդ մարդը։ Այսպեսի, որպեսի մենք արցախցիներս, մենք արցախցի ենք, չէ՞, մեզ ասում ենք Արցախը մենք ենք։ Քենեդին ասում էր, ես Բեռլինցի եմ։ Ես ասում եմ, ես արցախցի եմ։ Մեզ Պուտինը ասում է, որ Արցախը հանձնելու ակտը ես իմ ձեռքով եմ գրել։ Ու ես դրա նկարը կպցնում եմ մեր պատին։ Այդ դա է հարցը, դուք ո՞ւմ կողմից եք։ Դուք նրանց բերում եք, ով որ հանձնել է Արցախն ու Շուշին, ամբողջ աշխարհը դա ասում է տարբեր լեզուներով։ Ես ընդունում եմ, որ իրենք այդ լեզուները չգիտեն։ Ռուսերեն գիտեն, չէ՞։ Դե ռուսերեն ասում է, ես եմ հանձնել։ Այո։ Մեր վարչապետը բոլորովին վերջերս ասաց, դուք եք հանձնել։ Ասեց հավաքվածներին, ասեց այդ թուրքալեզուներ եւ ռուսալեզուներ։ Դուք մեզ դավաճանել եք։ Մեր Արցախին դուք դավաճանել եք։ Բա Աստանայում դա էր ասում, որ դուք դավաճան եք, դասալիք եք։ Բա Արցախում այդ հարցը չեն քննարկում, չեն ասում։ Այսօր գնում ենք, ասում ենք, մեր անվտանգության հարցը լուծեք, ո՞նց լուծենք։ Պարոն Արշակյան, շնորհակալություն հերթական անկեղծ զրույցի համար։ Շնորհակալ եմ։ Ձեզ առողջություն եմ մաղթում, ամենակարևորը։ Մեր առաջիկա հանդիպումները սարերի հետևում չեն։ Հրավիրեք կգամ։ Եղավ, պայմանավորեցինք։ Շերի բարեկամներ, հյուրընկալել էինք Հայաստանի թերևս ամենայսպես արժանիքներ ունեցող մարդկանցից մեկին, ով իր ամբողջ կյանքը նվիրել է մեր երկրին, մեր անկախությանը և ով այսօր էլ դեռ կանգնած է առաջնագծում։ Ազատ Արշակյանն էր մեր հյուրը։ Շնորհակալություն և ստեղծություն։